beast mode. Beast mode. Oh. Well, girls.
How are you? Hi. Hi, number one. Papa's gone, Mom. Sorry. Well, job. Good job. And all the parents, so good to see you all. It's been a great, great experience. Thank you. It was a beautiful dream. Who ever thought that he's going to collect so many beautiful young ladies together who are so beautiful around the table, but they are like so vicious on the court? You know? To all of you guys, good job, coach. Thank you, coaches. Ուզեմ որ ձեր բոլորին գնացը խմել, ձեր այսօրվա հաղթանակին գնացը խմել։ Ուզեմ որ այսօր դուք ձեր մեջը տնեք մեգատ մեծ կարևոր գետը, որ դուք հայրենիքի մեջ այս հաղթանակը գերդացեք։ Ասել է, որ դուք ամեն մեկը ձեր ծնողքին հանդեպ մեծ հարգանք եւ պատիվ նվայելեք։ Ես մեկ քննարկ ունեմ ձեզ հետ։ Ինչքանալ որ դժվարը լա, ինչքանալ որ ձեր լեզուն չի դառնա, միշտ փորձեցեք հայերեն խոսել։ Եվ փորձեցեք Ամերիկայի մեջ միշտ հայ մնալու։ Ես ձեր հայ ցավը դամ եմ։ Ձեր բոլորին։ Ռամորապի։ Իմ աղջիկ, շատ սիրում, սիրում, սիրում։ Քեզ երկար ես սպասել եմ իմ սիրում։ Դու թարգես իմ տազարտես աշխարհում, միապես մեծ սրտով հրաշքի աղջիկն ես։